Մի քանի րոպե և դրամատիկական թատրոնի կուլիսներում կավարտվի խառնաշփոթը։ Սերը տարիք չի հարցնում, ներկայացումը հանդիսատեսի դատին հանձնելուն հաշված րոպեներ են մնացել։ Դերասանները լարված են ու սպասումներով լի։ Բնականաբար լարում կա, լարվածություն կա, որտեվ առաջին անգամ հանդիսատեսի հետ կոնտակտի մեջ և այլն, ինչ որ արել ենք դատարկ ու դահլիճի համար, հիմա պետք է անենք արդեն հանդիսատեսի համար։ Առաջին հանդիպումն է հանդիսատեսի հետ։ Իզա նշանակում է ոնց կընթունի հանդիսատեսը, դու ոնց ես կարողացել ստանալ քո դերը, ինչքանով համոզիչա, դու լավ ես խաղում, կհավանեն, չեն հավանի, միայն երևի թե հուզմունքը բերում է կոնկրետ առաջին ներկայացման, այս պայմաններն են, որ քեզ անհանգստություն են պատճառում, այ երբ որ այսօր խաղանք, մենք մոտավորապես կհասկանանք, մենք վստահ ենք, որ մենք լավ աշխատանք ենք արել, բայց միևնույնն է, գնահատականը տվողը միշտ հանդիսատեսն է, որից մենք ուզենք թե չուզենք կախված ենք։ Զգացողությունները ինձ թվում է բոլորին էլ հասկանալի են, որևէ մեկին իր աշխատանքի արդյունքը տեսնելու սպասումներ են, հուսով որ են պատկերացումները, որ դու ունեցել ես այս դեպքում բեմադրելուց, որ դրանք արձական կգտնեն։ Շուրջ 4 ամիս տևած անդադար աշխատանքը, փնտրտուքներուն կերպարը հնարավորինս լիարժեք դարձնելը, վերջապես իրենց արտացոլումը կգտնեն բեմում։ Մեր գործը նաև որ այդ դժվարությունը հանդիսատեսը չնկատի, այլ ստանա իր բաժին ասելիքը, կիսվի մեզ հետ իր զգացողություններով։ Բայց ինչու, դա էլ իր հմայքն ունի, հասկացի, հանդիպել գաղտնի, անհամբերությամբ սպասել հաջորդ հանդիպմանը, դա այնքան ռոմանտիկ է։ Սարա, արի իրականության ստապնայիք, լա։ Դու կարող ես ընդհանրապես ապրել ինձ ոչ ճաշի, մետները մաքրել, լույսի գազի վարձերը մեջ այլ։ Բայց ամուսնությունը միայն կենցաղը չէ։ Սխալվում ես, ամուսնությունը հետ կենցաղն է, որ կա։ Բեմում էմոցիոնալ, բայց փորձերի ընթացքում համբերատար Հրաչ Հարությունյանն այսօր առավելան համբեր է, նա բեմադրության հեղինակն է և նաև գլխավոր հերոսին է մարմնավորում։ Առավել ևս կոմեդիան, ես ասում եմ, ինչպես փակ աչքերով ճանապարհ գնաս կամ փակ աչքերով ես բեմադրում, ինքդ զգացողություններիդ վստահելով ավելի, թե որտեղ դա, ասենք, այդ միտքը տեղ կհասնի կամ որ մասում շունչ է պետք, որտեղ է, որ հումորը, ասելիքը էլ ավելի ազդեցիկ ու ճիշտ կընկալվի։ Դրամատիկական թատրոնում Մարիամ Ադամյանի առաջին գլխավոր դերն է, դերասանուհին ինքնավստահ է, բայց հուզված։ Շատ եմ հուզվում, բայց ամեն դեպքում մենք այնքան ենք աշխատել, որ շատ երկար ամիսներ, որ ես իրավունք չունեմ չանելու են, ինչ այսքան ժամանակ փորձվել է։ Փորձերը հետաքրքիր են անցել, բայց եւ փորձություններով լի, դերասան Արտաշես Մխիթարյանով պրեմիերաներից առաջ ոտքը կոտրելու սովորություն ունի, այս անգամ սահմանափակվեց միայն վնասելով։ Խնդիր եղել էր ծնկիս հետ, մինչև բեմական փորձերը, արդեն փորձասենյակային փորձերի ժամանակ բժիշկների միջամտությամբ կարողացա արագ ոտքի կանգնել, որովհետև ներկայացման մեջ կա պարի հատված ու մեզ պարուսույց գալիս էր, աշխատում էր մեզ հետ ու ես տենց կապված ոտքով պետք է հաղթահարեի, որովհետև ինքը շատ շահեկան տեսարան է, դերասանի համար էլ կարևոր է սա էլ հաղթահարեմ։ Բարդ էր իհարկե, օրեր են եղել, նույնիսկ ցավով աշխատել եմ, բայց արժեր։ Կոտրվածքներ չեմ ունեցել, բայց մի անգամ պարային կտորի փորձեի ժամանակ այնպես հաջողվեց ինձ այստեղից վայր ընկնել, բայց կոտրվածքներ իհարկե բարեբախտաբար չեղան, բայց այնպես փոքրիկ ինչ-որ կապտուկներ եղան։ Ես միայն բանաստեղծություններ եմ գրում, երազում։ Գիտե, հենց այդ պատճառով էլ սիրահարվեց ինձ։ Ես քեզ սիրում եմ, ես։ Դերասանուհի Գոհարի Գիթյան իր կյանքի օրինակով նշում է, սերը տարիք չի հարցնում, նա իր ամուսնուց փոքր է շուրջ 18 տարի։ Ինձ համար հաստատ չի հարցնում, որովհետև իմ անձնական կյանքում դա արդեն ապացուցված է, միայն մի տարբերությամբ, որ իմ հերոսուհին այստեղ իրենից երիտասարդ տղամարդու է սիրահարված, բայց իրականում Գոհարի Գիթյան գերադասել է իրենից տարիքով տղամարդու։
Կյանքը սկսվում է սիրուց ու այդ սերը մշտական ուղեկից է մնում, համոզված է բեմադրիչը։ Սերը տարիք չի հարցնում, բայց ինձ առաջի բառն է ամենից շատ կարևորը, սերը։ Եվ միշտ ասում եմ, որ ոչինչ չի հարցնում, ինձ համար էլ այս ներկայացումը ոչ տարիքային հարաբերությունների փոխհարաբերությունների մասին է միմիայն, չէ, ընդհանրապես սիրո մասին է։ Սիրո մասին է, այդ մեծ զգացմունքի մասին է, առանց որի ուղղակի անիմաստ է ամեն ինչ։ Սերը չի կարելի կաղապարի մեջ դնել, կաղապարից դուրս ու անկաշկանդ սիրո մասին էլ բարձրաձայնում է Հրաչյա Հարությունյանն իր նոր բեմադրությամբ։ Իսկ դուք, ինչպես և ենթադրում էի, այնքան էլ բարձր չեք։ Ջոլյա!